տարիքով մեր հայրենակիցների համար, ովքեր որ թոշակի տարիքի են, մենք ծրագիր ունենք, որը նույնպես այս շաբաթ ներկայացնելու ենք, որը հետաքրքիր լուծում է տալու։ Շատերը գիտեք, որ մարդիկ գնում են Վրաստան, այնտեղից են դեղերը առնում, որտեղ էժան է։ Վրաստանի համակարգը մենք ներդնելու ենք այստեղ, համարյա 20-30% դեղեր կա երկու անգամ էժան են։ Մեր համար, մեր տարիքային մարդկանց համար դա կարևոր չէ, բայց ինչ որ տարիքից հետո թոշակի տարիքի մարդկանց համար դա շատ կարևոր է։ Դեղերի գները նույն ինչ ճանապարհով որ Վրաստանն է էժանացրել, մենք նույնպես այդ ճանապարհով գնալու ենք։ Ու այս բոլոր ծրագրերը, այս բոլոր ծրագրերի հիմնական նպատակը մեկն է։ Հայաստանում պետք է ստեղծվեն շատ լավ վարձատրվող աշխատատեղեր։ Հայաստանում պետք է երկրի ղեկավարը գիշեր ցերեկ մտածի աշխատատեղեր ստեղծելու մասին, որպեսզի աշխատատեղերը շատ լինեն, մարդը ինքը ընտրի, ուր է գնում, ինչ աշխատավարձով է գնում, որ երիտասարդները հնարավորություն ունենան, ով ուզում է ձեռներեցությամբ զբաղվի, ով ուզում է աշխատանքի անցնի ինչ-որ տեղ։ Սա է ճանապարհը։ Նորմալ երկիր ունենալու համար մենք շատ բան չենք ուզում։ Ոսկե սարեր խոսք չենք տալի։ Աշխարհի երկրների կեսը այս ճամփեն անցել է։ Մեր երկիրը աղքատությամբ, որ դուք հասկանաք, 110-րդն է աշխարհում։ 110-րդ երկիրն ենք։ Աղքատ երկիր է փաստորեն, բայց ժողովրդին մենք որ նայում ենք, մենք տեսնում ենք, որ այս ժողովուրդը աղքատ ժողովրդի պոտենցիալ չունի, ինքը հաստատ հաջողության հասնող ժողովուրդ է, ուղղակի լավ կառավարող է պետք։ Մենք այս ճանապարհով գնալու ենք առաջ, մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Մենք մարդկանց, երբ որ մենք քննադատում ենք մարդկանց, քննադատում ենք իրենց թերությունները, որպեսզի հաջորդ ղեկավարությունը այդ թերությունները չանի նույն։ Մենք չենք ուզում իրենց հիշենք ամեն անգամ, որովհետև ոչ մեզ է հաճելի, ոչ մեկին էլ ինձ թվում է հաճելի չի։ Ուղղակի ներկայացնում ենք իր թերությունները, որ հաջորդ ղեկավարությունը ուշադիր լինի ու չկրկնի էդի։